Վերադառնանք մեր տները, մեր հողերը։ Ինչ է մեր պահանջը, ուրիշ ոչինչ չկա։ Ինչի իրավունք չունենք, մենք վերադառնանք մեր տունը։ Գնանք մեր գերեզմանանոցները։ Ասինք հետո է որոշում մեր տեղը, որ մենք իրավունք չունենք, գնանք մեր տուն։ Ես երկու հատ տուն ունեմ, հայրական տունս ու մեկ էլ ուրիշ գյուղում էլ ես ամուսնացել եմ Կովկի գյուղում։ Անդեղ տուն ունենք, բայց ես մի տարի ասել չեմ կարողանում, որ գնամ իմ տուն, իմ գերեզմանանոց։ Իմ պապաս ընդեղ է, իմ մեծ եղբայրս, որ Արցախյան առաջի ազատամարտում զոհվել է, ընդեղ է, ես ուզում եմ գնամ, ինչի իրավունք չունեմ, կարող եմ իմ մարդես հարցին պատասխանի, ասինք ով է իմ տեղ որոշում։ Իսկ ինչ եք դիմում ՄԱԿ, ոչ թե Հայաստան իշխանություններին։ Դե Հայաստան իշխանություն չկա, ով ասում Հայաստան իշխանություն կա։ Հայաստան իշխանություն կա, որպես նախաձեռնող խմբի անդամ։